Չարենցն եմ սիրում։ Երկիրն այրի վեպը ամենամեծ երևույթն է։ Ես ամբողջ կյանքը հավատարիմ եմ եղել Չարենցին։ Միշտ եղել է ինձ հետ։ Եվ միշտ հաճույք եմ ապրել, բացահայտումներ եմ արել, նորից եմ ճանաչել։ Պոեզիա է, իսկական պոեզիա։ Ապշել եմ 54 թիվն էր, երբ որ առաջին գիրքը լույս տեսավ, Չարենցի։ Գիտես, բաներ կան, որոնք ինձ հայտնի են, կան բաներ, որոնց ես մասնակից եմ եղել։ Կա նաև մի սիրողականության աստիճան արվեստում աշխատելու, որ իր մեծագույն առավելությունն է։ Մակերեսային բան ձայն է, ես խորը ձայն եմ ուզում։ Այո, այո, այո։ Այդ պետք է ես բան։ Եվ դրանից հետո սա։ Իրար, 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 Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Չես կարող դա ավելացնել։ Լա, այո, ու ռասին մտնում արգեսը, դու սաղարի տենոր վերջ։ Առանց նվագակցությանը, այդ տենորների սոլոն առանց նվագակցությանը։ Եվ Մենք պետք է պարտանի։ Ամեն անգամ պետք է վերջացնի, պաուզա լինի։ Գիտես ինչու է սա, այս մասի բացատրությունը ինչ է, այս լռությունը։ Այս լռությունը և այս սրանց գոռալը։ Սանկտուսը առաջ անգամ Աստծուն ա տեսել։ Այո։ Մարիմբաֆոն։ Մարիմբաֆոն չունեմ բերված պարտիտուրայում։ Էտա էլի կարող է մի վր այս բանը կդնենք էլի։ Մարիմբաֆոն կա։ Ձեր պարտիտուրայում կարծեմ չէ, պահեստում, այդ մեր գործիքների Մեր մոտ պետք է որ լինի։ Ճիշտ է, բայց ես մեծ մասամբ այն բաները, որ գրել եմ, ես աշխատում եմ չվնասել։ Հալա հենվի էլի, երկու բարձր ես։ Քո չաղությունը չի երևում իմ ֆոնին։ Նվազում է էլի։ Դու գիտես, որ երեք օկտավա գոնգեր կան։ Մի ամբողջ պատ ամենապոչուրից, մեզ անում, դա վերջում դառնում են սենց Մեծ բան։ Այնտեղից մի քանիսը, որ նոտաները դնում ես, իրանք հանում են այնտեղից, նվագում են։ Հասկացա։ Ինքը իրեն դրել է այդ գոնգերից։ Դրանք շատ միստիկ ձայն ունեն։ Իրեն այդպես տվել է, որտեղ ոչ մի խնայողություն չէի արել, ինձ չէի խնայել։ Կմտածենք, Ռոբերտ, ինչ ենք անել։ Ինչով դա փոխարինվի, այո։ Ես Երևանում գիտեմ մի տուն, որ մասնավոր պրոկատ տալիս է։ Նույնիսկ գոնգեր։ Մի հետաքրքիր տեղ է այդ գործիքը կախված, մոտենում ես և հարցնում ես, ինչ է սա, ասում է գոնգ։ Ռոբերտ, մենք այդ ձայնագրությունը կպահենք էլ երեխաների կատարումը։ Ուսանում, այո։ Այո։ Այո, երեխեքն որ գան միանան, միանշանակ։ Այո, բայց Բայց իրանք մուտք է։ Իրանց մուտք է, որ բան է, հա, ինտերվենցիա է։ Այո, այո, ժեստ է։ Հետը նվագում է այն տամ, պամ, պամ, բաներն են, կամպանաներն են, եթե չեմ սխալվում։ Ռոբերտ, ինձ այդպես մի ասա, ես բան չեմ հիշում այդպես։ Շատ լավ։ Դրանց հետո ինքան գործ եմ բերել։ Շատ գիտեմ, թե ինչ էր այնտեղ, հա։ Խաղը տեսարան է։ Սա մի ուրիշ հարթություն ենք մտնելու։ Մինչև այդ ուրիշ հարթության վրա ենք, մտանք խորքեր։ Ես սիրում եմ այդպես ընդմիջել նվագով։ Ժամանակ, ինչ ժամանակ ունենք։ Ժամանակ ունենք։ Մի ամսից ավել ունենք։ 2 ամիս ունենք։ 2 ամիս ունենք։ Այո։ Всё, всё. Всё.